Լացել եք այգին արդեն ժողովրդի առաջ վերադարձրել։ Չէ, չեմ բաց, չենք բացել այգին, որովհետև անվտանգության խնդիր կա եւ ես մշտապես ցանկությունի մեջ կա որ բացենք, բայց տեսնում եք հանրության մեջ բավականին ագրեսիվ դրսևորումներ են տեղ ունենում, որի պատճառը նաեւ մեր ընդդիմության ագրեսիվ պահվածքն է հաճախ։ Օրինակը վերջին դեպքը ազգային ժողովի դահլիճում, որ ուղղակի չեղած տեղից ինչ որ բան սարկեցին, որպեսզի հարց ու պատասխանին չմասնակցեն։ Ես վստահ եմ, ասենք, վստահ չեմ, որ այգին չեն փորձել ինչ որ քաղաքական նպատակներով օգտագործել, բայց այգին բաց է լինելու եւ այգին հենց դրա համար է, որ բաց լինի ոչ միայն այս օրերի համար։ Շնորհակալություն։